Բարի առավոտ, սիրելի բարեկամներ, բարի լույս, փառք Տիրոջը, մենք նորից միասին ենք։ Սա դարձել է մեզ համար, այսպես ասած, ռեժիմ, ամեն առավոտ, երբ որ միանում ենք իրար հետ Աստծո խոսքի շուրջ, եւ թող, այո, այդպես լինի, որովհետեւ նրանք, ովքեր համը առել են առավոտվա Աստծո խոսքի շուրջ վարժվելու այդ պրոցեսի, նրանք անպայման հասկանում են եւ վստահ են եւ փորձառաբար ունեցել են իրենց կյանքում այդ իրականությունը, որ այդ խոսքը, որ սկզբից է մեր կյանքում տեղավորվում, մեր մեջ ընդունելի դառնում, նա մեզ համար հաջողություն է։ Ամեն դեպքում հաջողություն է, փառք Տիրոջը։ Այսօր մեզ է միացել երկար դադարից հետո մեզ էլի Կարեն Պապյան եղբայրը, արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներից, նա քանի այստեղ էր, Հայաստանում էր, մենք հաճախ իր հետ ունենում էինք հանդիպում այստեղ տաղավարում, առավոտները, եւ շատ օրհնված էինք նրա խոսքով, եւ այսօր ստացվեց մեզ մոտ նորից ունենալու նրան, եւ փառք Տիրոջը դրա համար։ Կարեն ջան, բարի երեկո, ձեր մոտ երեկո, մեր մոտ առավոտ։ Եղբայրս, ինչպե՞ս ես։ Շնորհակալ եմ, որ միացար մեզ։ Ես եմ շնորհակալ, շնորհակալություն հրավերի համար։ Ողջունում եմ բոլոր քույր եղբայրներին, ուրախ եմ այդպիսի նորից հնարավորություն, որ ընձեռնվեց ինձ։ Եվ մեծ սիրով ես պատրաստ եմ, ինչպես միշտ, խոսքով ծառայել։ Այո, շնորհակալ եմ։ Ի դեպ ասեմ, որ Կարեն եղբայր աստվածաբան է, շատ խոսքին գիտակ, Աստծո խոսքի, եւ դա շատ լավ է։ Կարեն եղբայր, մենք միանգամից անցնենք թեմային, որպեսզի ժամանակը խնայենք, եւ ես գիտեմ, որ շատ ասելիք ունես, եւ թեման շատ հետաքրքիր է, շատ կարեւոր, Մարիամի եւ Մարթայի մասին է, Ղազարոսի հարության մասին է, եւ սիրով լսում ենք քեզ։ Ես մի վայրկյան եմ խնդրում, ուզում եմ սա իմ ալիքում էլ դնել, վերջ, ստացվեց դնել։ Հենց ասեցի գտա ձև։ Հա, փառք Տիրոջ։ Հենց ասեցի, խնդրում եմ, վերջը ստացվեց, ուրախ եմ։ Ուրեմն, այո, այսօր խոսելու ենք Հովհաննեսի ավետարան, 11-րդ գլուխ, առաջի համարից, մեզ թողված Աստծո խոսքից, այն հետաքրքիր դրվագներից, կարևորներից մեկը, որ պատմում է Մարիամի եւ Մարթայի մասին, որոնք իրենց եղբորը կորցրեցին։ Գիտեք, շատ անգամ մենք կարդում ենք ու հարց ենք տալիս, հա, ինչի որոշեց ավետարանիչը հենց գրել այդ դեպքը։ Կասենք, դե հարություն ա եղել դրա համար։ Իսկ մենք մոռանում ենք, որ շատ դեպքեր են եղել, որոնք գրված չեն։ Իրականում մենք բազում դեպքերի մասին չգիտենք, չենք էլ կարող իմանալ։ Ինքը Հովհաննեսը գրում է, եթե բոլոր նշանները, հրաշքները, ամեն ինչը որ գրվեր, աշխարհը չէր կարող տանել։ Այո։ Գրվել է այս փոքրիկ պատմությունը։ Եվ ես կամենում եմ այս փոքրիկ պատմությունը, որը գրվել է, բոլոր ծավալով չէ, որտեվ իսկապես դա ժամանակի մեջ չի տեղավորի, մի փոքրիկ ուղղակի հայացք գցենք։ Լավ, Տերը ինչու գրեց, թույլ տվեց գրեն այս գեղեցիկ պատմությունը, որը եւ իր մեջ ունի շատ ցավալի իրադարձություններ, որոնք կարծում եմ ամեն մի քրիստոնյայի այսօր պետք է։ Փորձենք նայել։ Մարիամ, Մարթա, երկու քույրեր, որոնց մասին մենք Ղուկասի ավետարանում ունենք հիշատակում, եւ ի զարմանս մեզ, երբ որ Ղուկասի ավետարանում հիշատակվում է Մարիամն ու Մարթան, այնտեղ Ղազարոսի մասին խոսք անգամ չկա։ Ղուկասի ավետարան 10-րդ գլուխ 38-ից 42 համարներում մենք տեսնում ենք ընդհանրապես չի հիշատակվում, որ Ղազարոս անունով եղբայր ունեին, հա։ Չի ասվում։ Իսկ այստեղ շեշտվում է, որովհետև շատ կարևոր է, այո, բնականաբար Ղազարոսի հարությունը, բայց շատ կարևոր է շեշտել, որ իրենք ինչ անմիջական կապ ունեցան այդ իրադարձության հետ։ Ինքը Մարիամը եւ Մարթան պատահական մարդիկ չէին, սովորական մարդիկ չէին, որոնք սենց ուղղակի հավատում էին Հիսուսին։ Նրանք ունեին այնպիսի հզոր հավատք, որ կարելի ասել հավատում էին, որ Տեր Հիսուսը անպայման երկրորդ անգամ գալու է ու հարություն է տալու մարդկանց։ Եվ կարծես թե ամեն ինչ լավ է։ Հեղինակավոր մարդիկ էին, ճանաչված մարդիկ էին, գրված է։ Հիսուսի հետ, հա, գիտենք պատմությունը, Հիսուսի մտերիմ, բայց որ բնակչության մեջ էլ հարգված մարդիկ են, դա էլ է պարտավորում։ Այսինքն աղքատ մարդիկ չեն եղել, չեմ ուզում ասել, որ մենակ հարուստներն են հեղինակավոր, չէ։ Ուղղակի այն ժամանակվա ավանդության համաձայն նրանք այնպիսի հեղինակություն ունեին, որ նրանց տուն գնացող եկողը շատ էր լինում, այդ իմաստով եմ ուզում շեշտել։ Բայց մենք իսկապես մտածում ենք, որ իսկապես նրանք ազդեցին, որ հարություն առնի Ղազարոսը, բայց իսկապես նրանք նպաստեցին, որ նա հարություն առնի։ Փորձենք ավելի մանրամասնորեն մի քիչ ուսումնասիրել։ Ինչ ենք կարդում։ Մի հիվանդ կար, անունը Ղազարոս, Բեթանիայից, Մարիամի եւ նրա քույր Մարթայի գյուղից։ Հետաքրքիր է, անմիջապես շեշտում է, որ հիվանդ կար ու չի ասում ում հիվանդն է, հա, հետո է ասում, կամ այդ հիվանդը ինչքան է Քրիստոսի մոտիկ։ Կարծես թե Ղազարոսը ինքը իրենից այդքան կարևորություն չունի բոլոր ավետարանի պատմություններում, քան Մարիամն ու Մարթան։ Այդ ձև տպավորությունն է, մի մարդ կար, այդ ձև մարդ կար էլի, ով էր այդ մարդը, հա, այդ մարդը գիտեք ով էր, Մարիամի Մարթայի եղբայրն էր։ Նկատում ենք, որ հեղինակավորը ավելի շատ Մարիամն ու Մարթան էին։ Ու շատ կարևոր է դա էլ ընդգծել, որ բոլորս կարող ենք մտածել, չէ, քրիստոնեական աշխարհում հարության դեպք է տեղի ունեցել, հավատքի աշխարհում, հա, այդպես, պետք է բոլորը հիշեին, որ Ղազարոսն է հարություն առել։ Մեկ էլ կարդում ենք, չէ, Ղազարոսը չի գլխավոր դերակատարը։ Հա։ Մարիամն ու Մարթան են։ Այսինքն, այո, նա հարություն է առել, բայց նրանք գլխավոր դերակատարները չեն։ Նա գլխավոր դերակատարը չէ, այսինքն նա չի այն հավատքի հերոսը։ Հետաքրքիր է, ով է այդ հավատքի հերոսը։ Երբ որ մենք նայում ենք ամբողջ ավետարանները, բոլոր ավետարանների մեջ մի անուն ենք ամենաշատը տեսնում, որ բոլորն էլ հիշատակում են, դա Մարիամն է։ Ոչ թե Ղազարոսը, Մարիամն է։ Ճիշտ է, շատ շատերը փորձում են հակադրվել էս կողմ, էն կողմ, բայց Մարիամն է այն կինը, որը գալիս է Հիսուսի ոտքերն է լվանում։ Ես լրիվ համաձայն եմ քո հետ։ Նույն ինքն է։ Մարիամն է այն, ով որ գերեզմանում փնտրում էր Տեր Հիսուսին։ Կարող են շատերը չհամաձայնվել։ Ես ուղղակի այս պահին ժամանակս չի ներում, որ բոլոր մանրուքները ներկայացնել, որ դա Մարիամն է, հենց նույն Մարիամն է։ Եվ այդ Մարիամն է, որ Տեր Հիսուսը նրա համար ասում է. «Հանգիստ թողեք, ավետարանի խոսքը որ պատմվի, նրա մասին էլ է պատմվելու»։ Դրա համար Մարիամը կարևոր դերակատար ունի, քան թե Ղազարոսը։ Հասկանում եք, քրիստոնեական աշխարհում ոչ թե ճանաչում են հարություն առած Ղազարոսին, այլ Մարիամին, որը Քրիստոսի հարությունն էր դիմավորել, որը Քրիստոսի ոտքերն էր լվացել։ Եվ նրան բժշկել էր Հիսուսը, չէ՞, եթե չեմ սխալվում։ Այսինքն հավանալ։ Կարեն, մի հարց տամ, քանի որ դու աստվածաբան ես, կիմանաս։ Մարիամը նույն կինը չի, ինչ որ բերեցին, որ քարկոծեն նրան։ Հիսուսի առջև։ Հավանականությունը շատ է, որ չէ, հավանականությունը, բայց վիճելու հարց չէ, կարող է եւ հա։ Դրա համար ես մի քիչ ասենց, որ անուն չկա գրած։ Հակված եմ դրան հավատալու, որ ես վախենում եմ ասել այո, որտեղ շատերը կասեն որտեղից վերցրար, վախենում եմ ասել ոչ, որտեղ չկա գրած։ Հայտնի չի, այո։ Շատ բան չի գրված։ Որ Մարիամի հետ կապված, որ նրան մեղադրում են շնության մեջ, դա փաստ է։ Սիմոնի հետ կապված, այո, երբ որ հենց դա է պատճառը, որ կասկածի տակ է դնում։ Այո, Սիմոնը ասում է, բայց ուշադրություն դարձրի, Աբրահամ, բոլորը չգիտեին, որ նա ինչպիսի կին է։ Բոլորը չէին նայում, որ ինքը անառակ կին է։ Դրա համար հավանականությունը շատ է, որ այն հանրային կինը չի։ Հավանականությունը կա, որ իրեն դրա մեջ ներքաշել էր Սիմոնը։ Դրա համար հետաքրքիր է։ Դրա համար, որ վերլուծություն անում ես, տեսնում ես Սիմոնի մատը խառն է, որ ինքը գիտի, ասում է, տեսնաս գիտի, բայց չի ասում, ստեղ բոլորը չգիտեն, որ դա, ու մենք տեսնում ենք, որ բոլորը նրան չեն վերաբերվում, եւ երևի չէր բարձրաձայնում, որ ինքն է խայտառակ չնի դրանում։ Ու ի՞նչն է Տեր Հիսուսը ասում, ասում է, Սիմոն, ո՞ւմ է ավելի շատ ներվում։ Դա էլ էր իրան մեսիջ։ Ուղար։ Այո, դա սա, այսինքն, ով որ խոստովանում է, իսկ դու չես խոստովանում։ Մարիամը եկել է, խոստովանում է, որ ինքը արել է, իր ինչ-որ ժամանակ ғալաթ է արել, իսկ դու չես անում։ Նորից վերադառնանք Մարիամին, Մարթային։ Եվ երբ որ Մարիամը այդպիսի մի հավատքի հերոսուհի էր, հա, որի համար շատ գեղեցիկ է այս պահը նկարագրում, երբ որ Մարթան ասում է. «Տեր, հոգը չէ, որ քույրս չի գալիս, ինձ մենակ ա թողել ծառայելու»։ Նա ասում է. «Մարթա, Մարթա, դու հոգս ես քաշում, շատ բաներով զբաղված ես, բայց մեկ բան պետք է»։ Մարիամը բարի բաժինը ընտրեց, որը վեր չի առնվել նրանից։ Դա ամենահամով պահերից մեկն է, որը հատուկ։ Այսինքն Մարիամը այս մեկն էր, որը ընտրել էր ամենաթանկագինը, միշտ Հիսուսի ոտքերի մոտ էր գտնվում, հա։ Հետաքրքիր է, չէ՞։ Էլի գրված է Հիսուսի ոտքերի մոտ էր, հա։ Ես հենց այնպես չեմ կարդում, հա, Ղուկասի ավետարան 10-րդ գլուխ 39 համար, այսինքն իր համար կարելի ասել հաճելի էր Տիրոջ ոտքերին մոտ գտնվել։ Կներես, Կարեն եղբայր, մի կարևոր միտք էլ ասեմ, կարծում ես, որ Մարթան, երբ որ Հիսուսին հանդիմանեց, որ ես տես աշխատում եմ, Մարթային ասա թող գա, այսինքն հոգեբանությունը հետաքրքիր է շատ, Մարթան ըստ երևույթի իր քույրը նվաստացած էր իր աչքին, ցածր էր, ըստ երև հոգեբանական իմաստով։ Ինքը նենց կայտառ, ինքը անմեղ աշխատում է, ուզում է հյուրասիրի Հիսուսին, բայց Մարիամը կարծես սա էլ քրիստոնեական աշխարհում իր հատուկ մեսիջ ունի, ինչ կասես։ Այո, ծառայի նման խոնարհված ոտքերի մոտ ինչ որտեղ այդ Մարթայի աչքերում իսկապես Մարիամը ինչ որտեղ մի քիչ այն կերպարը չուներ։ Մարթան վերևից էր նայում։ Բայց բնականաբար այս գաղափարը կուզեի ասել, որ շատ կա, որ մեր քրիստոնեական աշխարհում իրար նսեմացնելու պրոֆեսիան կարծես թե բարձր մակարդակի է պահվում միշտ էլ։ Ցավալի է, բայց դա այդպես է։ Միշտ փորձում ենք ընդգծել դափնիները, փառքի դափնիները մեզ վերցնելու այդ պրոցեդուրան շատ ենք սիրում միշտ անել։ Տեր, Տեր, նայ, ես ողջունելի չեմ ես, այս Մարիամին էլ հանի այնտեղից։ Եւ կարծում է Մարիամի նստած ձևը իրեն դուր չի գալիս, որ ոնց որ ասած կնոջը հարիր ձևով չի նստել։ Եւ դա իր աչքին դայլացա պատճառն, որ մտնող դուրս եկողը ինչ կասի։ Հասուն կինը նստել է հասուն տղամարդու ոտքերի մոտ, ծառա հո չի կամ հո երեխա չէ, որ այդպես է, բայց ես դա էլ եմ ուզում ասել ու գնանք առաջ, որ Սուրբ Գրքում մի հրաշք պատկեր կա, երբ որ նկարագրում է Ելից 24-րդ գլխում այն երևույթը, որ Մովսեսը, Ահարոնը եւ 70 ծերերը եւ Ահարոնի երկու որդիները բարձրացել էին Տիրոջ մոտ Սինասար եւ գրված է այնտեղ Աստծո ոտքերի մոտ նրանք հաց կերույթ ունեցան։ Եւ այդ երևույթը շատ նման է, որ հաց կերույթ պետք է լինի ու Մարիամը կարծես թե ամենա ով ինչ է մտածում իր մասին, ինչ կմտածի, չի մտածում դրա մասին։ Ինքը մանկան նման հրճվում է, որ Տիրոջ մոտ է գտնվում։ Շատ սիրուն է, Ես չգիտեմ ուրիշների գաղափարը ինչ է իմ մասին, բայց ես գիտեմ իմ գաղափարը իմ Տիրոջ հարաբերության հետ կապված ինչպիսին է, թե ես կարող է խելապակասի եմ նման կողքից, ինձ դա չի անհանգստացնում։ Գլխավորը, որ ես վայելում եմ իմ Տիրոջ ներկայությունը, այդ հաճույքը։ Եւ Հովհաննեսը նկարագրում է, որ Մարիամը նա էր, որ Տիրոջ յուղով օծեց, սա պարզ գրած է, ոչ մեկը չի կարող հակադրվել, ասել, չէ, էդ է Մարիամը չի, չէ, սա այն չի, գրված է պարզ, որ յուղով օծեց։ Եւ յուղով օծելու այդ պրոցեդուրայի հետ կապված, երբ որ այնտեղ ասան, լավ չի աղքատներին կերակրել, էս կողմ, էն կողմ, մենք տեսնում ենք Մարիամը բավականին հարստություն է զոհաբերում, դրա համար եմ ասում, շատ հարուստ անձնավորություն էր։ Եւ ինչն է հետաքրքիր այստեղ, որ Տերը ասում է, որ գիտեք, այս մարդը այնպիսի քայլ է անում, որ նրա համար պետք է հիշեք, որ ամբողջ աշխարհը, ոնց որ ասած, պատմելու է իր արած դրվագը։ Դրա համար հենց պատահականորեն չէ։ Հովհաննեսը գրում է, ասում է, Մարիամը է, Մարիամը նա է, որ ոտքերն ա լվացել։ Կուզեի այդ խոսքը ասել հետ էստեղից։ Բայց ճշմարիտ ասում եմ ձեզ, ուր որ էլ բոլոր աշխարհքի մեջ այս ավետարանը քարոզվի, կխոսվի նա էլ, որ դա արավ։ Դա շատ հետաքրքիր է։ 26-րդ գլուխ Մատթեոս 13 համար։ Կուզեի ասել, որ Հովհաննեսը հատուկ ընդգծում է, ով է, եւ դրանից հետո գրում է, որ Տիրոջ յուղով օծեց, նրա ոտները սրբեց իր մազերով, որի եղբայրը Ղազարոսը հիվանդ էր, ու նորից բերում է, ասում է, լավ, շատ չտարածվեմ յուղով օծելու դրվագի վրա։ Իր եղբայրը հիվանդ է, ուշադրություն դարձրու, չի շեշտում, որ Մարթային էր, չէ, շեշտը տանում է ամբողջովին Մարիամի վրա, Մարիամի եղբայր։ Դրանից հետո ինչ է տեղի ունենում։ Տեղի է ունենում հետևյալը. նրանք մարդ են ուղարկում Տիրոջ մոտ, ասում են. «Տեր, ահա նա, որին դու սիրում ես, հիվանդացել է»։ Եվ պարզ է, որ Տերը սիրում էր։ Դրա մասին խոսք չկա։ Հիսուսը երբ որ լսեց այն հիվանդությունը, ասաւ. «Մեռնելու համար չէ, այլ Աստծո փառքի համար»։ Որ Աստծո որդին փառավորվի։ Շատ վտանգավոր է, կարծես թե հնչում, հա։ Մեռնելու համար չէ, բայց մեռավ։ Չէ, դա Աստծո փառքի համար է, բայց եւ կարծեմ թե դիտմամբ ուշացրեց իր գալը, որպեսզի մեռնի։ Այո, եւ դա շատ վտանգավոր է, որտեղ շատ շատերի մոտ հարցեր առաջանում, ինչի՞ է Տերը այդպես անում, ինչի՞ է Տերը ասում մեռնելու համար չի, ինչի՞ է ասում փառքի համար ու դիտավորյալ ուշացնում է։ Այո, գրված է, նա ուշացնում է։ Թեև ինչն է հետաքրքիր, որ երբ որ նա դիտավորյալ 2 օր ավել մնում է, հետո ճամփորդում են, երբ որ ասում է ուր է գնում, նրանք էլ ասում են վայ, մի քիչ ոնց որ վտանգավոր չի, Ռաբի, հրեաներ ուզում են քեզ քարկոծել, դարձյալ անտեղ ես գնում, 8 համարում է դա գրված, իսկապես քայլ է կատարում, որը տրամաբանությանը չէր ենթարկվում։ Ասում է գնում է, հասկանում են քո սիրելինն է, քո բարեկամն է։ Գիտես, ինչ դա հետաքրքիր։ Ինքը դրվագներում նկարագրում է Հովհաննեսը, որ Տերը քայլեր է թույլ տալիս, որը եթե ուշադրություն ենք դարձնում, ոչ գլխների մեջ է մտնում աշակերտների, ոչ քույրերի, ոչ էլ կողքի շրջապատված մարդկանց, որտեվ երբ որ գալիս են, տեսնում են, որ Հիսուսը հուզվեց, ասում են, բայց չէր կարա ինքը բուժեր, ախր կարար, ու ուշադրություն դարձրու Աբրահամ եղբայր, որ նրանք այդ խոսքը ասում են, որ ախր չէ որ նա կարող էր, չէ որ նա կարող էր, ինչի՞։ Ասում եմ, միթե 37 համարն եմ կարդում, 11 գլխի, միթե սա որ կույրի աչքերը բացավ, չէր կարող անել, որ սա չմեռներ։ Եվ ես բերում եմ այդ կուլմինացիոն տեղի վրա եմ ուզում կանգնենք, չմեռներ։ Այդ չմեռնելու գաղափարը շատ կարևոր է։ Ես հենց այնպես չեմ ասում, բերում եմ դրա համար, որտեղ վերնագիրն էլ հենց այնպես չեմ գրել, չէ՞։ Նրանք ազդեցին նրա հարությանը, թե ինչու, որովհետև իրականում քույրերն էլ, երբ որ տեսնում են Հիսուսին, ինչ հարց է իրանց մոտ գալիս։ Աբրահամ։ Նեղատ մունաթ են գալի իրար, սենց ասած։ Այո, հայավարի մունաթ են գալիս, լրիվ հայավարի։ Ախի ուշացա։ Այսինքն իրենք գիտեին որտեղ է գտնում Տեր Հիսուսը, դե տվյալներ ունեին։ Դե մարդը, որ ուղարկել են, ուրեմն տվյալ ունեն, չէ՞։ Իրենք գիտեին, որ կարա գա հասնի, սպասում են, չկա, սպասում են, չկա, սպասում են, չկա։ Այ իրանց վրա դա ազդել է այն ժամանակ, եւ հիմա էլ հրեաները ընդունված են, մեկ օրվա մեջ են թաղումը կատարում։ Այսինքն, երբ որ այդ հաշվարկ ենք անում, հասկանում ենք, որ ինչքան ճանապարհ պետք է հետ գար, իրականում այդ 2 օրը, եթե ինքը վրաց գար, հաստատ կհասցներ։ Չի եկել։ Եվ դա ոչ մեկի գլխի մեջ չի տեղավորում։ Աշակերտների, որ սպասար, սպասար, մեռավ, նոր ես գնում, քույրերի, շրջապատի հրեաների, ոչ մեկի գլխի մեջ չի տեղավորում։ Եվ բոլորը նույն հարցն են ասում, չէր կարող մի քիչ շուտ գալ կամ չէր կարող նենց անել, որ բժշկվեր։ Մի քանի այդ փոքրիկ դրվագները կարդանք։ Երբ որ Մարթան լսեց 20 համարը, որ Հիսուսը գալիս է, գնաց նրան դիմավորելու, բայց Մարիամը տանը նստած էր։ Մարիամը շատ, ինձ թվում է, խիստ վիրավորվել է։ Ճիշտ է։ Նեղացած է։ Շատ պիս։ Մռութարը։ Նեղված է։ Բայց մենք հիմա մի քիչ կատակ ենք անում, բայց դա հուզիչ տեսարան է իրականում եղել եւ հիմա էլ, հա։ Բայց մենք մի քիչ ուրիշ կողմից ենք նայում։ Տանը նստած է Մարթան, ասաց Հիսուսին. «Տեր, եթե այստեղ լիներ, իմ եղբայրը չէր մեռնի։ Բայց հիմա էլ գիտեմ»։ Հա։ Ստեղ իր աստվածաբանությունն է, չէ՞, սկսում աշխատացնել։ Աստվածաբանություն։ Որ ես ինչ էր գիտեմ։ Հա, հա, հա։ Տեղ սա միանգամից ուզում է դոկտորատուրան պաշտպանի, Տեր Հիսուսը հավանությունը տա, եւ ինչ է ասում. բայց հիմա էլ գիտեմ, թե ինչ որ Աստվածից խնդրես, կտա քեզ։ Մի րոպե, մի րոպե, ինչ կտա։ Ինչ ես կարծում, նա ասում է, որ հարություն կառնի։ Նա չէր հավատում հարության տվյալ պահին։ Նա հավատում է, չէ, չէ, հավատում է հարությանը, բայց ոչ այս պահին։ Կներես, Կարեն եղբայր, մի հատ հետաքրքիր միտք, նկատում ես, որ միշտ հետոյի վրա է գցում Մարթան, հետո կլինի, հավատում եմ, մենք էլ ունենք այդ բանը։ Ես հիմա դրա վրա եմ ուզում շեշտը դնել։ Եվ քույրերի, եւ Մարիամի գովքն եմ անում, Մարթայի գովքն եմ անում, բայց իրականությունը պետք է տեսնենք, ինչքան էլ նրանք հավատքի հերոսներ են, ինչքան էլ նրանք խիզախ են, ինչքան էլ նրանք համարձակ են, բացահայտ հարուստ մարդիկ լինելով պաշտում են Հիսուսին, բայց իրենք էլ մի քիչ պարծենկոտություն չասեմ, իրանց բանը ցույց են տալիս ու մի քիչ էլ նայ, գիտեն, որ հարություն կառնի, չէ, ներողություն։ Հիսուսը ասեց, քո եղբայրը հարություն կառնի։ Մարթան էլ ասեց, գիտեմ, որ հարություն կառնի, հարությունումը, հետին օրումը։ Հետո։ Այսինքն, բա դու ինչ էիր ասում, ինչ որ խնդրես կտա։ Ինչ կտա։ Այսինքն, չէ, չէ, ես գիտեմ, որ հիմա ինչ որ կտա, բացի իմ եղբոր հարությունից։ Սա պետք է շեշտել։ Ուշադրություն ենք դարձնում։ Տեր Հիսուսը նրա հետ որ զրույց անում, ես դրա վրա չեմ ուզում հիմա կանգ առնել, մի վայրկյան։ Հիսուսը որ բացատրում է ես եմ, այո Տեր, ես հավատացել եմ, դու ես Քրիստոսը, Աստծո որդին, որ պետք է գայր աշխարհ։ Կարծես թե ընդունեց։ Երբ որ ասաց, գնաց թաքուն կանչեց իր Մարիամ քրոջը, ասաց, վարդապետը եկել է, կանչում է քեզ։ Դեռ մռութ արած, վարդապետը կանչում է քեզ, արի, զոռով է բերում։ Նա լսեց, շուտով երկացել։ Ստեղ կարող եմ մի բան նկատենք, կարծես թե Հիսուսի Մարիամ Մարթայի զրույցը չկայացավ, ոնց որ Հիսուսը մեր այս լեզվով ասած հոգնեց իր հետ խոսալուց, ասաց գնա Մարիամին մի հատ կանչի, չէ, ասենց ինչ-որ մի բան։ Ճիշտ ես նկատում։ Եվ ստեղ նայ, ուշադրություն դարձնենք մի կարևոր բան։ Երբ որ լսեց, շուտով վեր կացավ, եկավ, Հիսուսը դեռ չէր եկել գյուղ։ Այնտեղ ուր որ Մարթան եկել է նրա առաջ։ Հրեաները տանը, որ նրա հետ էին, մխիթարում էին Մարիամին, տեսան շուտով վեր կացավ, գնացին նրա ետևից, ասելով, թե գերեզման է գնում, որ այնտեղ լա։ Երբ որ Մարիամը եկավ, ուր Հիսուսն է, տեսավ նրան, նրա ոտները ընկավ, էլի ոտքերի ընկնելա, դա որ ասում է, իր սիրած տեղն է։ Ընկավ եւ ասաց. «Տեր, եթե այստեղ լիներ, իմ եղբայրը չէր մեռնի»։ Հիսուսը նրան տեսավ, որ լաց է լինում, նրա հետ եկած հրեաներն էլ, որ լաց են լինում, իր հոգով խռովեց, հուզվեց։ Եւ ասաց. «Ո՞ւր դրիք»։ Ասացին. «Եկ տես»։ Հիսուսը արտասվեց։ Եվ Տեր Հիսուսն էլ արտասվեց։ Հրեաները ասացին. «Տես ինչպես էր սիրում նրան»։ Ու մի հատ էլ կպան, կծում են։ Նրանց էլ ոմանք ասում. «Միթե սա է, որ կույրերի, միթե սա, որ կույրերի աչքերը բացավ, չկարողացավ սա չմեռներ»։ Հիսուսը դարձյալ խռոված գերեզման գնաց։ Եվ ես ուզում եմ այդ խռովածության վրա կանգ առնել։ Բոլորը հավատում են, որ նա կարող էր անել։ Մարիամը հավատում էր, Մարթան հավատում էր, գյուղացիք հավատում էին, հրեաները բոլորը հավատում էին ինչին, որ նա կարող էր։ Ոչ թե կարող է։ Կարող էր։ Ստեղ մի հատ հարց առաջանում։ Ինչ ա նշանակում կարող էր։ Դա է նշանակում, որ նա իշխանություն ունի միայն երբ։ Միայն երբ։ Սա հենց այնպես չեմ կանգ առնում ես։ որ Տեր Հիսուսը խռովեց։ Մի քանի մանրուք կա, որ պետք է բացենք։ Առաջինը, Տեր Հիսուսը բացահայտ ինքը հայտարարեց, որ ինքը Էհիեն է։ Բացատրեմ ինչ է նշանակում Էհիեն։ Էհիեն նշանակում է, հունարենով կարող է շատերը լսած լինեն, էգո էյմի։ Էգո էյմի նշանակում է ես եմ, որը պատճառ դառավ, որ հրեաները որոշեցին նրան քարկոծեն, 8-րդ գլուխ 56-ից 58 համարներ։ Սա ինչ է նշանակում։ Էհիե։ Էհիեն դա սովորական չի նշանակում ես եմ։ Շատ հետաքրքիր է, որ իր մեջ թե ինչ է նշանակում, սա գեղեցիկ ձևով Հայտնության գիրքն է բացատրում, թե ինչ է Աստծո անունը նշանակում։ Մի փոքրիկ բացը։ Հայտնություն առաջի գլուխ կարդում ենք հետևյալ խոսքերը, որտեղ այդպիսի ողջունի խոսքեր էր հնչում ու ասում է. Շնորհք լինի ձեզ, 4-րդ համար առաջ գլուխ, խաղաղություն նրանից, որ է, որ էր եւ որ գալու է։ Յահվե բառը ինքը իր մեջ ժամանակային մի պրոցեդուրա ունի, որը եւ ցույց է տալիս ոչ միայն ներկա, ինքը ներկա հասկացություն չունի, ապագա, բայց մենակ ապագա չունի։ Իր մեջ պարունակում է ժամանակային մի բան, ասենց ամբողջություն, որը կարելի է այդպես ասել, որ Հովհաննեսը, երբ որ իր հայտնությունը գրում է, Յահվե բառը, որպեսզի կարողանա գրել, գրում է որ է, որ էր, որ գալու է։ Այսինքն անցյալ, ներողություն, ներկա, անցյալ եւ ապառնի։ Սա է Յահվե։ Այսինքն սրա Ահա։ Այսինքն սրա գեղեցկությունը Ասա լավ, ասա կներես։ Սրա գեղեցկությունը նրանում է, որ Աստված ժամանակի մեջ կանգ չի առնում։ Նրա համար ժամանակ գոյություն չունի։ Այսինքն չկա մի պահ, որ ժամանակը իր համար վերջը լինի։ Այսինքն անզոր լինի։ Նա ժամանակի չի ենթարկվում։ Նա է ստեղծել ժամանակը։ Նա է ստեղծել, նա է ստեղծել ժամանակը, նա ժամանակին չի ենթարկվում։ Երբ որ նրան ասում են, եթե ստեղ լիներ, դրանով ցույց են տալիս, որ ինքը ժամանակի մեջ չտեղավորվող է։ Երբ որ ասում են, նա ստեղ լիներ, նրան ասում են, որ ինքը սահմանափակ է։ Երբ որ ասում են, այստեղ լիներ, այսինքն նրան ասում են, ուղղակի հրաշքներ կարող է գործել, սիրում է, բայց ամենակարողը չէ։ Իսկ Տեր Հիսուսը տխրեց հենց դրա վրա, որ իրեն չճանաչեցին, թե ինքը ով է։ Տխրեց, որ իրեն ժամանակի մեջ չընկալեցին։ Հիշում ես, ես հատուկ այդ պահն շեշտեցի, աշակերտները ինչ են ասում, հրեաներ ուզում են քեզ քարկոծեն։ Երկու դրվագ կա, որի համար հրեաները Հովհաննես 11-րդ գլխից առաջ ուզում էին քարկոծեին։ Առաջի դրվագը, որ բացահայտ, որ ստենց քարերը վերցրին, հա, դա Հովհաննես 10, ներողություն, Հովհաննես 8-րդ գլխում է, երբ որ ասեց ես Աբրահամից առաջ եմ, գրված է, հրեաները որոշեցին քարկոծել։ Դե դա իրանց համար Երկրորդ, որտեւ ասեց ես Էհիեն եմ, այսինքն ինքը մեկն է, որը երկրորդ դրվագը, երբ որ ինքը ասեց ես եւ հայրը մի ենք, էլի որոշեցին քարկոծել։ Սա նկարագրում է իր ամենագոյ լինելը, որ մշտապես նա գոյություն ունի, նա դադար չի տալիս։ Ոչ, նրան ոչինչ չի կարող ընկղմել։ Հովհաննես առաջի գլուխ, մենք կարդում ենք հրաշք խոսքեր, Հովհաննես առաջ գլխում, երբ որ հատուկ նշված է այս խոսքերը. լույսը խավարումը լույս է տալիս, խավարը չիմացավ նրան։ Չիմացավ նրան, մի քիչ ճիշտ չի հնչում։ Խավարը չկարողացավ ընկղմել նրան։ Ուզում էր սենց պարուրել ու հուպ տալ, չի ստացվում։ Ինչու՞, որովհետև նա չունի կանգ առնելու տարբերակ։ Նա լույսն է։ Տեր Հիսուսը բազում անգամներ դրա մասին երբ որ ասում է, մարդիկ ինչ են հավատում։ Միայն հավատում են, որ Պողոսն է դրա մասին լավ ասում։ Եթե մենք հավատում ենք Տեր Հիսուսին միայն, որ այս կյանքում Տեր Հիսուսին չէ, Քրիստոսին, Վաու։ Մենք ամենա ինչն ենք, կներեք, 15-րդ գլուխ, 15-րդ գլուխ, որ համարը 19 համարը։ Միայն այս կյանքում ունենք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Եվ հիշում ես 15-րդ գլխում ինչի մասն է խոսում։ Հարության մասին է խոսում։ Ահա։ Ահա։ Հարության մասին։ Եվ հիմա Տեր Հիսուսը եկել է, իրեն չեն ճանաչում որպես մեկը, որ հարություն տվողն է։ Կանե Իրեն չեն ճանաչում։ Կներես մի հարց տամ, էլի, շատ հետաքրքիր բան ասեցիր, միտք առա, եթե թողեի էլ չէի խոսալ սրա դրա համար։ Տես, Պողոս առաքյալը ասում է, եթե միայն այս կյանքում ենք հուսացել Քրիստոսին, մենք ամեն մարդկանցից ողորմել ենք։ Այսինքն, ինչ ասա, մենք փորձում ենք Հիսուսին ընկալել ժամանակի եւ տարածության մեջ։ Այս է մեր խնդիրը։ Այսինքն մենք նրան տեղավորում ենք ժամանակի եւ տարածության մեջ եւ այդպես ենք իր հետ վերաբերվում, ոչ թե ժամանակից դուրս մեկին, որը իշխանություն ունի ժամանակի վրա։ Սա շատ կարևոր խորհուրդ է։ Կներես ընդհատեցի, բայց ուզում եի սա շեշտել։ Հա, հա, Աբրահամ եղբայր, նայ, խնդիրը նրանում է, եթե Տերը ժամանակի վրա իշխանություն չունի, դա նշանակում է, որ Տերը չի կարող լինել այն մեկը, որը արարել է։ Այսինքն դադարում է Աստված լինելուց, մեզ համար կոնկրետ։ Եթե ես հավատում եմ, հիմա ինչին էին հավատում։ Հավատում էին հետևյալին. ես Տիրոջը աղոթք կանեմ, ես Տիրոջը կխնդրեմ, քանի իրադարձությունը դեռ ժամանակից դուրս չի եկել։ Երբ որ ժամանակից դուրս է եկել, էլ Տերը իշխանություն չունի։ Վաու։ Ես աղոթում եմ Տեր Հիսուսին, աղոթում եմ։ Երբ որ մարդը դեռ ողջ է, աղոթում եմ նրա փրկության համար։ Դեռ ողջ է, աղոթում եմ, որ նա բժշկվի։ Հենց մահացավ, դե շնորհակալություն, հաջողություն, ես գնացի, դադարեցի աղոթք անել։ Մի րոպե, մի րոպե։ Ինչի՞, որտեւ մեզ պետք է հապշտապ հիմա նրա թաղման արարողությունը կազմակերպենք։ Մի րոպե։ Իսկ միգուցե մի քիչ էլ շարունակենք աղոթք անել։ Մի քիչ էլ։ Չէ, չէ, եղբայրը, քույրը մահացել է, օրինակ, հազարավոր անգամներ ես հանդիպում եմ այդ երևույթին։ Զանգ են տալիս. եղբայր, աղոթք անես, էս ինչ եղբոր կամ էս ինչ քրոջ համար շատ վատ է եղավ։ Աղոթք ես անում, մեկ էլ մահացավ։ Դե լավ, եղբայր, մահացել է։ Մի րոպե, իսկ ես խի չեմ զանգ ստանում, որ եղբայր, աղոթք արա, էս ինչ քույրը, էս ինչ եղբայրը մահացել է, աղոթք արա, միգուցե Տերը հարություն տա։ Հա։ Հարություն տվողը ես չեմ։ Ինձ ասում են, չէ, աղոթք արա, հո ես չեմ հարություն տվողը, դու չես, բոլորս էլ դա հասկանում ենք, ով ենք մենք, որ հարություն տանք։ Բայց երբ որ ինձ եւ քեզ ժամանակի մեջ են պահում համաձայն նրա, որ թե Տերը երբ կարա այդ հարցը լուծի, երբ չի կարա լուծի, եղբայրը մահացավ, վերջ, դադարեցին, որտեղ մենք էլ ոչ մեկս ոչ մեկի համար դրանից հետո պարտավորվածություն չունենք, դե մեռավ էլի վերջ, տանում ենք դիահերձարան, այնտեղից էլ մի րոպե, իսկ քանի օր կարող եմ ես աղոթք անել, ոչ թե նրա համար, որ նրա քավարան տանեմ կամ ինչ որտեղ, չէ, այդ հավատքի մասին չեմ խոսում, այլ հարություն տալու մասին։ Հա, բայց Կարեն եղբայր, նայ Ինչի ես չեմ հավատում, որ կարելի է մի 10 օր էլ աղոթք անել, 20 օր էլ աղոթք անել, չէ, ես օրինակն եմ բերում։ Հա։ Աբրահամ եղբայր, անկեղծ լինենք, Մարիամն ու Մարթան ոչ մեկը անխելք մարդիկ չէին, իրենք էլ ինձ ու քեզ նման մարդիկ էին, մեռավ, էլ չեն սպասում Հիսուսին, որ կգա, էլ չեն դնում ինչ որ սառը տեղ սպասելու, տանում են միանգամից, մշակում են եղբորը, փաթաթում են, դնում են գերեզման, որովհետև բոլորը մի ձևով է մտածում, ես էլ դու էլ ենք այդ ձև մտածում, որ Տիրոջը էլ պետք չի անհանգստացնել, մեկ էլ թող հարության ժամանակ ինքը անհանգստանա։ Հիմա Տերը իշխանություն չունի։ Վայ, Տերը ոնց կարա հիմա իշխանություն ունենա։ Այդ որ ասում են բանը բանից անցել է արդեն էլ կա, բայց մի հատ սենց միտք էլ էլի Կարեն եղբայր, քո ասածին զուգահեռ։ Տես մենք էլ մեր անձնական կյանքում մի քիչ բերեմ անձնական կյանք նաև այս թեման, պատահում է հիվանդություններ, չգիտեմ, մի փոքրիկ այսպես ասած խնդիրներ, բաներ, եւ մենք սպասում ենք Տիրոջ բժշկությանը, բայց երբ որ խնդիրը մեծանում է եւ կարծես թե վերջը վատ այսպես հետևանքների ենք արդեն հասունանում են այդ վատ հետևանք հանդիպում, մինչև վերջին պահը մենք վստահ ենք, որ Տերը մեզ կբժշկի կամ եւ հանկարծ որ հասկանում ենք վերջ արդեն սա վերջն էր, Տերը ուշացավ, վсё, ես մեռա։ Կարծում ես, որ սրա մասին էլ է խոսքը, այսինքն ես հավատում եմ, որ քրիստոնյան վերստին ծնվածը, որը Աստծո հետ խորը փոխհարաբերություն ունի, նա գիտի, որ Տերը նրան, տես, Սեդրակ, Միսակ, Աբեդնագովի կյանքից օրինակ բերեմ, ասացին հայտնի լինի քեզ թագավոր, մենք չենք խոնարհվելու քո սարքած Աստվածի առաջ, մենք պաշտում ենք Եհովա Աստծուն եւ գիտենք, որ նա մեզ կարող է ազատել, բայց այս սա շատ կարևոր է, բայց եթե նա չազատի էլ, մենք ուրիշ Աստծո չենք պաշտելու։ Սա միթե ժամանակի ու տարածությունից դուրս բան չի։ Այ սրա մասին է մեր խոսքը։ Ես, այո, մարդը պետք է ինքը միշտ ասի, եթե Տերը կամենա, եթե Տերը կամենա, հարություն կլինի, եթե Տերը կամենա, կլինի։ Դու պետք է ժամանակի մեջ չփակես, չասես, լավ, մեռավ, մեզ դրանից հետո էլ չի սպառնում։ Ես էս պատմեցի ու խոսեցի ու մի հատ դեպք պատմեմ, որը կարող է էլի պատմած լինեմ եթերից, դեպքը տեղի ա ունեցել մոտ 20 տարից ավել, մի 20-23 տարի առաջ, գալիս եմ Ստեփանակերտից, այնտեղի ծառայողն էի Ստեփանակերտում, գալիս եմ Սիսիան, որպեսզի հետո գամ, դե ծնողները Սիսիանում են, հետո գամ Երևան, աշխատանքային գործունեություն կար, եւ Սիսիանում ինձ ասում է մայրս, որ գիտես, մորաքույրդ լավ չի, մահանում է։ Վայ, լավ չի, որ մահանում է։ Ասեցին, բանա, մոմ ու կտոր բանա պետք տանել, սպիտակ, կտանես, դե 2000-ի սկիզբն է, շատ քիչ էր երթևեկություն, տրանսպորտ չկար եւ այլն։ Գնում եմ, գնումները անում եմ, վերցնում եմ, գնում եմ գյուղ, ճանապարհից մի 7 կիլոմետր խորք ընկած, մայրուղուց խորք ընկած գյուղ է, Անգեղակոթը շատերը գիտեն, հա, եւ գնում եմ ապրա, հա, գնում եմ այնտեղ, մեկ էլ տեսնում եմ ժողովուրդը հավաքվել է, դեռ մորքրս հələ չի տվել վերջի շունչը, բոլոր ժողովուրդը հավաքված են, այն որ ասում դե գյուղ է, հա, մեծ գյուղ է, ասեղ գցելու տեղ չի, մի 100-ից ավել մարդ է հավաքված, գալիս եմ, նայում եմ, արդեն այն որ ասում է վերջի շունչն է, փչելու ժամանակ է։ Բժիշկն էլ հենց այդ պահին դուրս եկավ ու դուրս գալու այդ պրոցեսում հանդիպեցի, ասա մաքսիմում եթե դիմանա 2 ժամ։ Մինչև 2 ժամը շունչը տված կլինի, մաքսիմում։ Ես մտա, եկա կանգնեցի մորաքրոջս գլխավերևում։ Սրտիս մեջ հետաքրքիր մի բան, ասես ես շատ էի սիրում մորաքրոջս բնականաբար, ասես վառվեց։ Ասեցի մորքուր, չգիտեմ դու ինձ լսում ես, չես լսում, բայց ես հիմա քո համար աղոթք եմ անելու Տիրոջը։ Եթե Տերը կամենա, ու խոսքեր եմ ասում, կամենա, դու չես մահանալու։ Կողքից գալիս են Կարեն, հասկանում ենք, սիրածդ մորքուրն ա, ասես լացելով էլի, մխիթարվի, դե հիմա։ Ես հանգիստ շարունակում եմ, ասում եմ, ու աղոթք եմ անում։ Աղոթք անելուց հետո ասում դե լավ, քանի որ ես հեսա ճանապարհ եմ գնալու, երկար ճանապարհ, չգիտեմ ինչ տրանսպորտ կհանդիպի, չի հանդիպի, ինձ կերակրեք դուրս գամ։ Այդքան մարդիկ ասենց հավաքված, նստած, ես նստում եմ, հաց եմ ուտում մեր մենակ, բոլորի աչքի առաջին, այնտեղ լավ, ասես քամած բանը, մեղր, հələ ոչ թե քամած են բանով էլի, կարագով, տնական կարագով, երկուսը խառնում եմ հացով, ուտում եմ, ասում եմ շնորհակալ եմ, դե գնացի։ Մի կես ժամ դեռ չի մահացել, գալիս եմ, իրիկունը զանգում եմ մայրիկիս, ասում եմ, հա մայրիկ, ինչ խաբար կա։ Բա ողջ ա մորքուրը դեռ։ Մորքուրս այդպես 10 տարուց ավել ապրեց, երբ որ ես մտնում էի գյուղ, բոլորը մատով ինձ էին ցույց տալիս։ Աստված փառավորվեց։ Կարծես ես եմ անողը, ես ուղղակի այդ պահին ասես բան եղավ, բայց ինչին ես համակերպել, ինչի ենք համակերպել, որ նա պետք է մահանա։ Այսինքն Տերը ժամանակի սահման չունի ինքնը։ Ես չեմ ասում Տեր, ես ասել եմ պետք է հարություն տաս, ես ասել եմ պետք է նա չմեռնի։ Ես ով եմ։ Ես ոչինչ։ Բայց Հիսուս ասում է, չէ, թեև մեռնի, պիտի ապրի, նաև կա այդ երևույթը։ Այսինքն սա էլ է ժամանակից դուրս։ Այո, դա էլ է ժամանակից դուրս։ Դրա համար, Աբրահամ, իրականում երբ որ մենք այս պատմությունը կարդում ենք, շեշտադրությունը, ամենակարևոր շեշտադրությունը դրանում է, որ Տեր Հիսուս ասում է, ես եմ, ուշադրություն տար, նորից եմ այդ շեշտում 25 համար, ես եմ, այդ նույն, գիտես որ բառն է, որ նոր ասեցի էգո էմի կամ էհիեմ, ես եմ, ինչը, հարությունը եւ կյանքը, այսինքն ինքն է, ինքն է ամեն ինչը։ Ամեն։ Այսինքն ես եմ, հիմա Տեր Հիսուս ասում է ես եմ, ես ասում եմ Տեր Աստված, դու ես, հա, բայց վերջում, արի դու հիմա քո գործերով զբաղվիր, մենք էլ մեր թաղումով զբաղվենք։ Իսկ միգուցե թաղումից առաջ մի անգամ էլ աղոթք անել։ Հիշում ես այդ տողերը, որ Այո։ Միտեղ Հիսուսը շատ հետաքրքիր բան է պատմում, ասում է, չէ, բանը Հիսուսի երկրային կյանքում այսպիսի տողեր կա Հիսուսի երկրային կյանքի պատմությունից։ Մեկը եկավ եւ Հիսուսին ասեց. «Թող գնամ հորս թաղեմ, նոր գամ քո հետևից»։ Եւ Հիսուսի պատասխանը. «Թող մեռելները թաղեն իրենց մեռելին»։ Այսինքն կարծում ես, որ ժամանակի եւ տարածության մեջ գտնվող այդ իշխանության տակ գտնվող մարդը ինքը քայլող մեռել է։ Սա վիրավորական խոսք չի։ Այսինքն իրենց մեջ այդ մեռնելու գաղափարը միշտ կա։ Մի օր մեռնելու ենք, մի օր թաղելու ենք, մի օրը մեզ են թաղելու։ Այդ գաղափարի մասին է, այդ սիստեմի մասին է խոսում։ Բայց Հիսուս ինչ է ասում։ Ասում է՝ դու գնա խոսքը քարոզի, այսինքն դու էլ թաղող տեսակ չես, դու կյանք տվող տեսակ ես, սա էլ շատ խորը իմաստ ունի այս պարագայում, որովհետև դու կյանքի հետ հանդիպած մարդը չի կարա մեռնելու մասին մտածի։ Խնդիրը ինձ տես ինչու՞մ է կայանում, որ մենք մի քիչ վատ խասիաթ ունենք քրիստոնյաներս։ Ես հիմա մի հատ օրինակ եմ բերում։ Նայ, մարտիրոս բառը ի՞նչ է նշանակում։ Մարտիրոս։ Բա զոհվել, այսինքն մարտիրոսվել։ Նահատակ։ Բայց գիտես դրա բայց գիտես դրա նշանակությունը ի սկզբանե, դա հունարեն բառ է, որը նշանակում է վկա։ Հա։ Հասկանում ես, քանի որ վկաներն են պատրաստ եղել նահատակվելու, որոշել են Մարտիրոս անունը, վկա անունը, մի րոպե, էս ինչ են դարձրել, նահատակվող, բայց վկան նահատակվողը չի։ Վկան, երբ որ Սուրբ Հոգին կգա ձեր վրա, դուք իմ վկաները կլինեք աշխարհի Երուսաղեմից մինչև աշխարհի։ Շատ գեղեցիկ է։ Իսկ հիմա ի՞նչ է, մենք որոշել ենք, մենք սես պեսիմիստական, քրիստոնեական սես մի հատ էություն ունենք շատ գեղեցիկ, չակերտավոր գեղեցիկ, ամեն ինչը բացասականի վրա ենք տանում եւ սես ճիշտ է, այլ գույներ։ Նույնիսկ ամենահամով բառը մարդ վկա, տիրոջ վկան, հա, վկան, որը չգիտեմ, այս պահին ժամանակը չի, որ շատ բացատրեմ վկայի նշանակությունը։ Երբ որ Իսրայելը դուրս էր գալիս, բայց այդ խոսքը կուզեի ասել, Ելից 12 գլուխ 3-րդ համարում եւ ոչ միայն 3-րդ, 5-6-րդ համարում էլ այդպես է գրած։ Ասում է Իսրայելի ժողովքին ասիր։ Իսկ գիտես եբրայերենում ժողովք բառի փոխարեն գրված է Իսրայելի վկաներին ասա։ Մարդիկ թարգմանել ժողով, դա ամենաքաղցր խոսքն է, դա մշտապես Իսրայելը հենց այն 6 համարում էլ վկա բառի հետ օգտագործված է քահալ բառը, որ նշանակում է եկեղեցի։ Այսինքն Աստծո եկեղեցին, Աստծո կանչվածները միշտ եղել են վկաներ։ Ինչ երևույթ ունենք, ունենք բացասական։ Այսօր Աստծո եկեղեցին լրի մռայլ պատկերացումով ենք, վկաները մեռելի մասին է եւ Տեր Հիսուսին սահմանափակել ենք, ինքը ժամանակի մեջ անելիք կարա ունենա, դրանից դուրս նելզյա, հա, այդ տարբերակով, ստեղ կարաս, ստեղ չէ։ Այսինքն մենք Տիրոջը սահմանափակել ենք, երբ որ Տեր Հիսուսը ասում է՝ ես եմ, ես եմ, այսինքն ժամանակ ինձ համար չկա։ Դրա համար ուզեցին քարկոծեն, որովհետև ինքն է ժամանակ ստեղծողը։ Իսկ ես ու դու շատ անգամ մեր գործերով ենք իրան վրա ժամանակ դնում, ասում ենք Տեր Հիսուս, ժամանակը լրացավ, դե լավ։ Ժամը անցավ, չկարողացար հարություն տալ, դե լավ։ Մենք մեր ձևով։ Կեթանք թաղել։ Հիմա մեր ձևով։ Հա, ես նորից եմ ասում, ընդունում եմ, որ կարող է եւ հարություն չլինի։ Իսկ ես ընդունում եմ, որ կարող է եւ հարություն լինի։ Իսկ միգուցե մեկն ու մեկիս գլխի մեջ աշխատի դա, որ Տիրոջը խնդրենք, ասենք Տեր, մահացավ։ Նայ, Պետրոսը կանչվում է այծեմիկի մոտ։ Նրանք չեն մտածում, դե այծեմիկը մեռավ էլի։ Ուրիշ բան չէ։ Մեռավ։ Պետրոսը մոտենում է, օ, Պողոսը երրորդ հարկից մարդ ընկավ։ Պողոսը մոտենում է ու այսինքն Պողոսը չի ասում, դե լավ, ընկավ, մեռավ, դե լավ, վերջ։ Չէ։ Գիտես, ինչքան գեղեցիկ է մարդկային կյանքում մենք այսօր ունենք, երբ որ դեպք է լինում, սիրտը կանգնա մարդու, ինչ են անում, արհեստական սրտի բանը կատարվում, բառերը են որ ասում կարող է սխալ արտահայտել, արհեստական շնչառությունը եւ տարբեր գործողություններ են կատարում, բժշկական սարքով կայծ են տալիս, հա, էլեկտրաշոկ են տալիս, ինչի՞։ Այսինքն մարդը պայքարում են, որ հետ բերեն։ Մարդը, որը Քրիստոս չի ճանաչում շատ անգամ, ինքը գիտի ոնց անի, որ չհաշտվի մեռածի մեռած լինելու հետ, փրկում է, ջրահեղձի ջրահեղձ լինելու հետ չի հաշտվում, փրկում է, իսկ մենք, վայ, մեռավ, դե լավ, մարդիկ կես ժամ գոնե պայքարում են, որպեսզի նա հարություն առնի, կես ժամ։ Արա, ուրիշ բան չեմ ասում, գոնե այս կես ժամի համար աղոթք անենք։ Սիրեցի, Հասկացար, ես ուր բերեցի, հասցրեցի։ Գոնե այս կես ժամը աղոթք անենք։ Ես չեմ ասում, Աստծո կամքի ֆակտորն էլ կա, Աստծո կամքի ֆակտորն էլ կա, բայց դու քոնը արա։ Դու դա ես ասում։ Բայց երբ որ մեկը դու մարդը ասում ես որ դռներից հեռու, երբ որ մեկը վատանում է, խենք շտապ օգնություն կանչում, ասում ենք մեկը բանը տոկը տվավ ընկավ, խենք շտապ օգնություն կանչում, խի որ գան նրանք արհեստական վերականգնեն։ Ես ընդունում եմ, որ պետք է մարդկային միջամտություն լինի, չեմ ասում չպետք է լինի, իսկ վերին միջամտություն։ Ինչի ենք հաշտվում։ Հա, ուրեմն խեղդվածին կարելի է, տոկը խփածին, ներողություն, հոսանքը հարվածին կարելի է, սրտի կանգ ունեցողին կարելի է, մի քանի այդպիսի բան կարելի է, մնացածը չի կարելի, չէ, դրանք էլ չի կարելի։ Այդ 30 րոպեն էլ չի կարելի։ Իսկ միգուցե մտածել ա պետք։ Ես կոշտ չեմ անում, որ դարերով աղոթք անել, չէ, իմ ասածը ուղղակի դա է, որ Հովհաննեսը գրում է, որ հավատքի այդ հերոսները, քույրերը, ժողովուրդը, բոլորը մի բանի էին հավատում, որ Տեր Հիսուսը կարող էր արի, արա, բայց էլ չեն հավատում, որ ինքը եկել է, կարող է, որովհետև հիմա ինքը կարող է, ասում է, հա, ես գիտեմ, որ ինչ որ խնդրես կլինի, բայց Ղազարոսի հետ չի լինի, որտեվ Ղազարոսը արդեն մեռած է։ Այ հիմա այս կույրին խնդրես, որ աչքերը բացի, կբացվի, այ Ղազարոսը մեռած է, չէ, Տեր Հիսուսը մահի վրա իշխանություն ունեցողն է։ Տեր Հիսուսը ինքը նա է, որ արարել է մարդուն։ Ինչ է մահը, որ չվերականգնի։ Արարչի, արարիչ բառը օգտագործում ենք ու նսեմացնում ենք արարչին մեր անհավատությունով։ Այսքանը կուզեի ասել ժամանակի Կարեն ջան, այո եւ ամեն, եղբայրս։ Երբեմն իրոք ես սենց պատկերացումով նկարագրեմ, մենք ասում ենք, այո, Տեր, քո կամքը եղավ, որ ինքը մահացավ, եւ գուցե դա Տիրոջ թույլատրելի կամքն էր, գուցե դա այդպես պետք է լիներ, բայց Տերը մեզ հարց կտա. «Բա դու խի չես աղոթել իրա համար, խի չես պայքարել իրա կյանքի համար»։ Չէ, կարանք այտենց մեր իմաստը, դու ինչի չէիր հավատում, որ ես ոչ թե կարող էի, այլ նաև հիմա կարող եմ։ Ինչի դա, ինչու ես դու դա բաց թողել։ Այսինքն գուցե դա քո շանսն էր, հնարավորություն էր, եւ ես իրոք նրան կյանք կտայի։ Չգիտեմ, սա բարձրաձայն մտածում եմ, բայց իրոք ես համաձայն եմ քո հետ։ Ես շատ շնորհակալ եմ, որ դու այդ միտքը շարունակեցիր, որտեղ ես մի համար բաց եմ թողել, որը պարտադիր պետք է ասեի։ Շատ շնորհակալ եմ։ Այդ խոսքը պետք է ասեմ։ Տեր Հիսուսը հատուկ ասեց. հիվանդությունը մեռնելու համար չէ, իսկ մենք շատ անգամ համոզված ենք, որ մեռնելու համար է։ Ասում եմ, բժիշկները համոզված չեն, մենք համոզված ենք, որ Աստծուն ենք հավատում։ Այլ Աստծո փառքի համար, որ Աստծո որդի փառավորվի։ Իսկ ինչի ես չեմ ուզում Տերը փառավորվի։ Ինչի՞։ Տես դու որտեղ ես կպնում։ Սա ես պրետենզիա է մեր վրա։ Այո, իմ վրա, քո վրա, այսինքն մենք չենք ուզում Տերը փառավորվի, որովհետև ես որոշել եմ քո փառքը այսքան ա, դրանից ավել դու փառք չպետք է ունենաս, Տեր։ Ես եմ որոշել։ Իսկ երբ որ ես եմ որոշում, ես դառնում եմ Աստված, որը ձեռնոց ա նտում արարչին։ Լավ կլինի, ես որոշող չլինեմ, ես ենթարկվող լինեմ։ Դու արա այն ինչ որ Քո սահմանների մեջ է, ինչ որ Տերը քեզ տվել է, ինչ պարգև որ դու ունես, դու դա արա հավատարմորեն, հավատալով, որ նա հիմա էլ, այսինքն հիմա էլ կարող է անել, ոչ թե կարող էր, այլ հիմա էլ կարող է անել։ Սա իրոք շատ կարևոր է, շատ լուրջ մեզ մտածելու առիթ է տալիս։ Այո, շնորհակալ եմ, եղբայրս։ Փառք Տիրոջը։ Ինչ որ բան էիր ուզում ասեի։ Ասա եւ քով ավարտենք։ Չէ, մի ժամը լրացավ, ես ուզում եմ խելոք ժամի մեջ տեղավորվող լինել։ Մերսի, Կարեն եղբայր։ Որ մյուս անգամ մյուս շատ շատ ա խոսում։ Չէ, եղբայրս, իրոք շատ հրաշալի է, շատ շատ լայն թեմա էր եւ դու կարողացար այդ լայն թեման մեկ ժամվա ընթացքում ներկայացնես, որը մեզ լուրջ մարտահրավեր ունի, մարտահրավեր ան նետում մեր առջև, եւ զգուշանանք իրոք Աստծուն տեղավորել ժամանակ եւ տարածության մեջ, զգուշանանք դրանից, որովհետեւ նա ամեն տեղ է, նա միևնույն ժամանակ ամեն ժամանակների մեջ է։ Թույլ տուր այսպես ասել, այնպես որ փառք Տիրոջը։ Տեր օրհնի քեզ, եղբայրը, շնորհակալ ենք եւ քո աղոթքով ավարտենք եթերը։ Մեր թանկագին Տեր, ողորմած Աստված, ով ենք մենք, որ հիշում ես, ով ենք մենք, որ ամեն վայրկյան հոգ ես տանում երկիրը, դեռ պատված է քո ողորմությունով, քո գթառատությունով։ Խնդրում ենք, Տեր, օգնիր, որ երբեք չմոռանանք, որ քո նմանությամբ ու քո պատկերով ստեղծվածն ենք, որի համար դու քո արյունն ես թափել, որ չկորչենք։ Խնդրում ենք, Տեր, օգնիր, որ միշտ դա հիշենք եւ երբեք չհանձնվենք, երբեք չսահմանափակվենք մեր փոքրիկ մտածելակերպով։ Մենք հիշենք, որ դու արարիչն ես։ Չգիտենք ինչի ես տալիս մեր կյանքում դժվարություններ, փորձություններ։ Շատ հարցերում լավ էլ գիտենք, բայց ինչ ճանապարհով էլ որ անցնելու ունենք, օգնիր, որպեսզի կարողանանք հաղթանակած դուրս գալ։ Ամեն։ Որտեւ հավատացել ենք քեզ, որ երեկ, այսօր եւ հավիտյան Ամեն։ Ամեն։ ես։ Ամեն։ Ամեն։ Փառք քեզ, Տեր։ Աստված օրհնի ամենքիս։ Մերսի, ամեն, նմանապես Կարեն եղբայր, եւ վերջին խոսքը, որ հիշատակեցիր Աստվածաշնչից, նա նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Հենց դրանով է պայմանավորված նաեւ իր Աստված լինելը, որը մեր մեջ դա պետքա ճրագի պես վառվի։ Տերը նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան, նա երբեք չի փոխվում։ Շնորհակալ եմ, եղբայր, Տեր օրհնի քեզ շատ։ Քեզ հետագայում նորից տեսնելու փափագով քեզ ասենք ցտեսություն, բարի գիշեր, եղբայրը։ Շնորհակալ ենք, որ այս ձեր երեկոն սպասել եմ։ Այո, սիրով, Կարեն եղբայր, Տեր օրհնի քեզ շատ։ Սիրելի քուրեր, եղբայրներ, այսպիսին էր մեր եթերը։ Առաջ Աստված կհանդիպենք վաղ առավոտյան ժամը 9-ին։ Մարանաթա, Տերը շուտով գալու է։ Ամեն։